Հանուն Հոր եւ Որդվո եւ Օգուին Սրբո ամեն։ Բարի երեկո, սիրելի հայ որդիկ, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր։ Նախ կխնդրեմ, որ անմիջապես միանաք ինձ եւ կիսվեք այս տեսանյութով։ Այսօր շատ կարևոր հարցերից պետք է խոսենք եւ անմիջապես տարածեք, խնդրում եմ, սփռեք, շերարեք այս ուղիղ եթերը, որպեսզի լայն զանգվածները անմիջապես միանան մեզ։ Եվ ահավասիկ սկսում ենք։ Ինչպես որ հայտնի դարձավ հավաստի աղբյուրներից եւ այդ լուրը նույնիսկ շրջանառության մեջ դրվեց համացանցում, մասնավորապես Facebook-ին մեջ, մենք այսօր ձեզ հետ միասին բոլորս արկա ենք եւ այսպես ասած ականատես ենք ավելի ճիշտ հրաշքի, որ տեղի է ունեցել համայն աշխարհի մեջ, մասնավորապես Հայաստանի մեջ։ Խնդրում եմ տարածեք, սփռեք, շերարեք։ Անշուշտ դուք կրահեցիք, որ սա ես ասում եմ իբրև այսպես ասած մեղմ ասած կատակի ձևով, որ դա հրաշք է։ Իրականում ողբալի, նողկալի եւ նույնիսկ մարդկային բոլոր պատկերացումներից դուրս, չափանիշներից, բարոյականության բոլոր չափանիշներից, այսպես ասած, հերու մի իրադարձություն, մի արատավոր երևույթ, նույնիսկ ես բառեր չեմ գտնում, որպեսզի բնութագրեմ նման արարքը, եւ հիմա դուք կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Աչքը լույս, գարեգին B, չկաթողիկոս սատանայապաշտի, Սուրբ Հոգու դեմ հայողի, ամենայն հայոց ավազակապետի եւ այն տխրահրճակ Մայրապետյանի Սերժիկը ավետել է, որ Ռիտա Սարգսյանը հարություն է առել մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Ուրեմն այս իրադարձությունը ոչ միայն ապշեցնում է մախինացիաների իրենց կատարելագործված, նույնիսկ բոլոր մարդկային, այսպես ասած, տրամաբանություններից դուրս ահռելի չափերի, որ մենք նույնիսկ որ կուզենանք այս բոլորը բացահայտել, թելիցերը չեն կարող գտնալ, որքան են եղել այս տասնյակ տարիների ընթացքում կատարված իրենց կողմից մախինացիաները, զանազան, ցանկացած ոլորտի մեջ, եթե պետության մասին խոսենք, ոչ թե հատորներ, մենք ամիսներ նույնիսկ որ խոսենք անդադար, մեկ վայրկյան նույնիսկ չլռելով, չեն կարողանալու ներկայացնել եւ ժողովրդին հասցնել այն սարսափելի իրողությունները, որ եղել են եւ այն մարդիկ, ովքեր որ այսօր կազմում են այդ ճակերտավոր ընդդիմությունը, հանձինս այդ 18 ստահակների գլխավորությամբ այդ նողկալի արարածի Վազգեն բոմժի, հա, Նավթալինից հանած այդ բոմժի, որտեղ սրանից հետո իրան պետք է ասենք վզգո, բոմժ վզգոն, ինքը ուրիշ այլևս դիմելու ձևի արժանիք չունի, որ նույնիսկ ասենք Մանուկյան Վազգեն, չունի, եթե նա մարդկանց, ժողովրդին, մարդը, որ ցանկանում է վարչապետ դառնալ Հայաստանի Հանրապետության եւ իր երկրի ինքը իրեն տեսնում է այս աթոռի մեջ առանց ընտրության քաղաքացիներին անվանում է, որ դրանք բոմժեր են, ուրեմն բոմժը այս բոլոր բացասական բառից
բուն իմաստով բովանդակությամբ հենց իրենն է սազում հենց այդ պիտակը հավասիկ խնդրում եմ տարածեք սփրեք եւ շերարեք այս ուղիղ եթերը պիտի բազմահազար մարդիկ մեզ տեսնան ուրեմն հրաշք է տեղի ունեցել Հայաստանում Գարեգինը տեսեք ինչ է տեղի ունեցել նրանք գնացել են հիշում եք այն դեպքը որ բոլորին իհայտ այսպես ասած իզարմանս բոլորի այսպես ասած իցույց դրվեց որ իբրև թե Ռիտա Սարգսյանը տարապել է հիվանդացել է մահացել է եւ ասեցին որ պատճառը բանելով պանդեմիա չգիտեմ տարբեր այս հեքիաթները որ պետք է նրանք ավելի այսպես ասած պարփակված այսպես ասած ավելի նեղ շրջանակի մեջ այս արարողությունը անեն այսինքն մերձավորներով եւ ընտանիքով այսպես ասած ամենամոտ կանգնած ընտանիքի անդամներով այսպես է հայտարարվել որ չի լինի հրաժեշտի պահը այնպես ինչպես որ ընդունելի է որ երրորդ նախագահի առաջին տիկինը վաղճան ունեցավ մենք սա դա հիշում ենք որպես փաստ եւ կարող ենք նաեւ այստեղ ընդգծել մասնավորապես այն կարեւորագույն եւ ես չգիտեմ ինչպես անվանեմ սա մեծագույն պատմության երևի եկեղեցականների ընդհանրապես վարքագծի մեջ պատմության մեջ մեծագույն սրբապղծություն է որը տեղի է ունեցել մեր օրերին այսինքն Գարեգին բեն իրականում նա Սուրբ Հոգու դեմ հայհոյող է, սրբապիղծ է, նա գնաց եւ իմանալով որ դագաղը պարապ է, այսինքն հանգուցյալ չկա, ողջ մարդու համար նրանք թատրոն են խաղացել, թաղման արարողություն են արել այնտեղ։ Այն հոգեբորականներ, ովքեր որ բնականաբար եւ Գարեգինը պետք է ներկա լիներ, քանի որ իր սիրելի Սերժիկի տիկինն էր, հա։ Ուրեմն այս խաղալիքը, այս ահավոր ուղակի, չգիտեմ, սա նույնիսկ մեղ չէ, ասում եմ, մեծագույն սրբապղծություն է, որտեղ ծաղրել թաղման կարգը, այդ արարողությունը խեղկատակությանը վերածել, աղոթել հոգու փրկության համար մի մարդու, որը չի մահացել, սա ես չգիտեմ, ինչ հոգի, ինչ սիրտ, ինչ հոգի, ինչ վարքագիծ, ինչ բարոյական չափանիշներով առաջնորդվող այս մարդիկ պետք է լինեն։ Այսինքն սա նույնիսկ անվանում չունի այս արարքը։ Դուք հասկանում եք նույնիսկ կոմենտարիաների մեջ, ես այս գրառումների մեջ ձեր կարդացի նման բան, որ մեղա Աստծո, ամեն բան տեսել ենք, այսօր տեսանք, այսինքն չլսվելիք, չտեսնվելիք բան է, ցանկացած մի առողջ դատողության մարդու տրամաբանության մեջ չի կարող տեղավորվել։ Չի կարող տեղավորվել նման բան, որ մարդիկ խուսափելու համար արդարադատությունից, պատասխանատվությունից, որտեղ պատասխան պետք է տա Ռիտա Սարգսյանը։ Դուք շատ լավ գիտեք, որ այդ չարափար միությունը երյակ է այդ սրբապիղծ Գարեգին բեն այն Սադանա Մայրապետյանը եւ Ռիտա Սարգսյանը զբաղվել են երեխաների տրաֆինգով։ Խնդրում եմ տարածեք, սփրեք, շեր արեք այս ուղի եթերը, սա ատոմային ռումբ չէ։ Սա ես կասեմ համաշխարհային պատերազմի մասշտաբների մի աղաղակ է։ Ազգը տառապյալ, բազմաչարչար, որն ունի բազմաթիվ խնդիրներ, ունի մուրացիկ, թափարաշրջիկ երեխաներ, այդ կենտրոնը կա Բաշման, ընդունման այդ կենտրոնը կա Երևանի մեջ, ես այնտեղ եղել եմ, տարիներ 20 տարի առաջ է դա եղել, վստահ եմ, որ ուրեմն այս խայտառակությունները շարունակվել են այս տարիներ շարունակ, այս կենտրոնին մեջ, այսինքն ահավոր է վիճակը, մանկատները գնացեք, այցելեցեք, գնացեք այն թշվառական ընտանիքներ բազմազավակ, ինչպիսի պայմաններում են մեծանում այդ երեխաները։ Եվ անշուշտ նման երկրներում, որոնց հասցրել են աֆրիկյան այս երրորդ սորտի երկրներին զբաղվել
տրաֆինգով երեխաների եւ դրա մեջ կոնկրետ եմ մեղադրում եւ դիմում եմ ամենայն պատասխանատվությամբ քննչական մարմիններին, որ իրենց ուշադրության կենտրոնում պահեն այս հարցը եւ հարցաքննությամբ ամենայն խստիվ մերձենալով հաշվի չնստել ոչ մի բանի հետ Մայրապետյան եւ Գարեգին եւ Ռիտա Սարգսյան նրանք շահկապված են այս մեծագույն հանցագործությամբ եւ սա պետք է ոչ միայն ցույց դրվի ժողովուրդը մեր պետք է այսել արթնանա եւ տեսնա որ թե ովքեր են այս մարդիկ այս հավակնողները այս մարդիկ ովքեր որ հավակնում են նորից ձեզ իշխել, կառավարել նորից այս երկիրը, հա, նոր կառավարություն կազմել եւ այլն։ Ովքեր են իրենք։ Ոչ այլ ոք, եթե ոչ նույնիսկ ձեր երեխաների վաճառողն են։ Իհարկե, եթե ամուսինը համաձայն է եւ այդ կինը, այդ ստահակ կինը, որը երկում ապարում էր, հիշում եք, չէ՞։ Երբ որ ինքը երկում էր, ապարում էր ուրախությունների ժամանակ եւ այլն, ես նիսում էի ծառայում այդ ժամանակ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու մեջ եւ Գրիգոր ուրեմն անունով մի հեղինակավոր անձ Պոլսո հայրից եկավ ուրեմն ուրախ ինձ ուզեց ավետի մի լուր, որ ինքը գնացել է Երևանում ինչ որ խնջույք է եղել եւ ինքն էլ մասնակից է եղել այդ խնջույքի եւ Ռիտա Սարգսյանի հետ ինքը ապարել է։ Այսինքն ուտող, խմող, ապարող կինը համաձայնվել է նման սոսկալի սցենարի իր համար, որտեղ իր հոգու կործանումը այսօր է տեղի ունենում։ Իր աչքերի առաջ, ես ուզում եմ իր աչքերը բացել, որ ինքը դժողքի եզրին է կանգնած։ Եթե ինքը համաձայնվեց մահացնել իրեն, սուտ լուր տարածել իր մահվան մասին եւ հետո մեծ ավետել իր հարության հրաշքի մասին։ Սա գիտեք ինչ է։ Սա ես ասում եմ, ես չգիտեմ, ես խնդամ, թե լամ, ինչ անեմ ես, խնդրում եմ, ես ուղղակի մինչև հիմա շոկի մեջ եմ։ Հասկանում եք, ոչ մի բան չես կարող մտածես այսպես այս երևույթի մասին, որ նույնիսկ մարդիկ դրանք չեն հասկանում, որ բաղը, որ գալու են իսկական մահա իրան սպասում, չէ։ Ինքը պիտի Աստծո առաջ կանգնի, չի ասելու Աստծուն, որ ինքը խաղացել է, որ մեռել է եւ հետո հարություն առել, ումա ձեռ առնում նա Տիրոջը Գարեգին բե Սրանից հետո դու մեկ վարկյան անգամ իրավունք չունես այս խաչը ձեռքդ պահես, ասես ես կաթողիկոս եմ, ինքը ես չի ասում, ինքը հոգնակի է։ Իր մասին միշտ ասում եմ մենք հայոց հայրապետս։ Ես հիմա կասեի ինչ է ինքը։ Ուղղակի լեզուս քորա գալիս։ Բայց ինձ չեմ վերապահում այդ իրավունք այս բաների, ասել այս ուղիղ եթերից։ Խնդրում եմ տարածեք, սփրեք, շերարեք այսօր եթերը, բազմահազար մարդիկ մեզ պետք է տեսնան։ Սա այն աղմկահարույց, սա այն խայտառակագույն, սենսացիոն, շոկային։ Ես չեմ հասկանում, այս մարդիկ վիժվածք են, հա։ Նրանք քրեական տարերը իրենց համեմատ այդ օլիգարխ, կրիմինալը եւ այլն սուրբեր են։ Ինչ որ արել է Սերժիկը Ռիտան Գարեգին բեի հետ միասին, այսինքն Գարեգին բեն խաղացել է թաղման արարողություն, կապիկություն է եղել։ Դուք հասկանում եք ինչ սրբությունների հետ են նրանք առնչվում։ Իսկ Ռիտա Սարգսյանը եւ Սերժ Սարգսյանը համաձայնվել են ուրեմն այս դերասանությանը։ Բայց չեն փախչելու, չեն խուսափելու, այլևս, քանի որ մենք այլևս վերջ ենք տալիս Թավիշին, Թավիշը վերջացած է Հայաստանում։ Մենք պետք է վերջնակետը Թավիշին դնենք։ Հայաստանի Հանրապետության մեջ էլ Թավիշ գոյություն չունի, պրծավ Թավիշը։ Ժողովրդի դատը ոչ մի կանոնների, ոչ մի օրեն
դրության, ոչ մի օրենսգրքի, ոչ մի բանի չի ենթարկվում։ Արդեն որևէ կանոն չի գործում։ Ցանկացած մարդկային հասարակության մեջ, երբ որ կանգնում է, ըմբոստանում է ազգը, ժողովուրդը, վերջացավ։ Կարող են վերցնել նույն Ռիտա Սարգսյան, Սերժ Սարգսյան, Գարեգին Պեր, կախեն եւ կախական բարձրացնեն Հայաստանի Հանրապետության հրապարակում եւ դա ընդունելի պետք է լինի։ Սա ինչ է։ Ու մենք խափում, մենք մեզ ենք ձեռառնում։ Չէ որ ամբողջ աշխարհը մեզ տեսնում է, մեր աշխարհի մեջ արդեն խայտարակել ենք, մեր անունը պախարակել ենք, մենք արդեն մեզ, որտեվ մեծերը, հա, ճակերտավոր մեր, ովքեր են այս մարդիկ, սադանան նույն հմտությունը չունի, ինչ որ ունեցան իրենք, չգիտեմ, սիրելի ժողովուրդ, չպիտի հանդուրժել ոչ մի վարկյան այլևս, հայտարարում եմ մարտական, վճռական քայլեր, ժողովրդական դատ, չենթարկվել ոչ մի բիրտ ուժի առաջ նույնիսկ չընդգրկել, քանի որ մաքրել այս ախորը, արդյան ախորները, որին վերածել են, թե մեր հայրենի հողը, հայաստանյաց, առաքելական եկեղեցուց սկսած վերջացած բոլոր բնակավարները, բոլոր ոլորտները, ապրեն գյումրեցիները, ես խոնարհում եմ իրենց գլուխը, իմ գլուխը իրենց առաջ, ես խոնարհվում եմ ցանկացած հայ, պարզ մարդու առաջ, ով համարձակ է, մարտունեցիների առաջ, Սիսիանի ժողովրդի առաջ, ովքեր որ արդարադատության փաստորեն իրանկանացնողն են, այդ դերը իրենք պետք է ստանձնեն, այո, արդարության ջատագողներ են իրենք, որտեղ չունենք մենք ացիաններ, չունենք մարմիններ, գլխավոր դատախազը հանցագործ է, գլխավոր դատախազության բոլոր աշխատողները, ոչռագործներ, ես հայտարարում եմ ամենայն պատասխանատվությամբ, դատախազությունը Հայաստանում եւ դատարանները Հայաստանում մեծագույն չարիք են, շեշտում եւ ընդգծում են, լսեք ու չադիր բոլորը, այդ խոսնակը դատախազի, այն գոր չգիտեմ, մոռացա արդեն ազգանուններ, ինչան է, սա ինչ է, ինչի գոր չեն հարուցում, իրանց ձեր չի տալիս, չէ, մեզ էին աղ տալիս, որ շարժում չանենք հանկարծ, Գարեգինը պետք է այնտեղ անփորձ լինի, հա, Մայրաթորի բնականոն կյանքը չխատարենք, Մայրաթորի կյանքը որն է, պոռնկություն է, հա, այլասերություններ են, պղծություններ են, սուտի թաղում խաղալ, էտե, ուրեմն տեսեք, իրենք դա բացեցին, թաղում կուզեց Գարեգինը սուտի, նա կտենա այդ թաղումը, նա կտենա թաղումը, սա ինչ է, սա անընդունելի է ցանկացած ազգի, ցանկացած կրոնին պատկանող մեկին, ցանկացած երկրում, ուրեմն սիրելի ժողովուրդ, մենք որոշել ենք, այլևս չխնայել ոչ մեկին, մի քանի օր էլ մնաց, այս եպիսկոպոս կոչեցյալները, որոնք շատ մերձավոր են, հա, այդ նավակի խորտակվող եւ նավապետիկի այս Գարեգին Բ Ստահակ Սադանայապաշտ Սուրբ Հոգու դեմ հայհոյող սրբապիղծ ամենայն հայոց տականքի հետ խնդրում եմ ձեզ ուշադիր եղեք եւ շատ զգուշ եղեք մեզ հետ կապ հաստատեք վարկյան առաջ այլապես դուք մոլախոտի պես վերանալու եք այս եկեղեցուց դուք չպիտի հանդուրժեք ներկայությունը սրբապղծի Ես դեպ պիտի ասեմ, որ այսօր հայտարարում եմ ձեզ, բայց վաղը ձեզ կասեմ արդեն, նույնիսկ ֆոտոն պետք է տամ։ Հայ կոմիտաս այս ճակերտավոր վարդապետը, այդ պորնիկը, հա, այս Գարեգինի բաշու բոզուկը, տականքը, այլանդակությունը, հյուրանոցը իր գտնվում է Երևան քաղաքում, ուրեմն
եւ Քրիստոֆորի փողոցի վրա վաղը ձեզ անունը կասեմ, կարծեմ 18 համարը 18 ուրեմն վաղը ձեզ կասեմ եւ նաեւ կտեղադրեմ ֆոտոն ուրեմն իմացեք ժողովուրդ սա ձեր սեփականությունն է հայ կոմիտասը չի կարող ունենալ հյուրանոց դուք լավ հասկացեք հյուրանոցը պատկանում է ցանկացած մեկի ովքեր որ նայում են ինձ ցանկացած մեկը կարող է գնալ reception հա եւ այնտեղից փող ուզել 1000 դրամ 5000 դրամ մի հատ շուկա գնանք անենք այդ փողը փագի հյուրանոցը ով տեղ չունի քնելու խնդրեմ ես ձեզ արտոնում եմ գնալ այնտեղ պարկել եւ քնել ձերն է ձեր տունն է սա վերջացել է այս սպորնիկությունը չի լինի այդպես իսկ կոմիտասը պատասխանատվության պետք է ենթարկվի ես դա էլ խոստանում եմ այդ գործընթացին հետամուտ լինեմ որ ինքը ուրեմն բոլոր պատկան մարմինների առաջ կանգնի վերջի վերջով կանգնացնենք իրեն արդարադատության առաջ ինքը խոստովանի պատմի ոնց է Գարեգին բեն իրեն փողը տվել որպեսզի նա Նիսի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու այդ Նիսի եւ Կոտ դազուրի գաղութը հայկական քանդի ինքը փողը տվել է որպեսզի ինքը դա այդ տակից այդ կեղտոտ գործերը անի եւ ի վերջո դրա դիմաց վարձատրվել է այս մարդը որ ունեցել է ճաշարան Մարսելում թող բացատրի որտեղից եթե Մարսելում մենք չենք կարող այդ գործառույթները իրականացնել ուրիշ պետություն է Ֆրանսա է հա եւ իրենց դա չի հետաքրքրել ինքը նույնիսկ չի այնտեղ ասել որ ինքը երևի գերական է հայաստանյաց եկեղեցու եւ այլն չգիտեմ գուցե տերը մեկ ուրիշ է ինքը փողը տվել է ես չգիտեմ իր կացության թուղթը որ նա ունի Ֆրանսիայում քանի տարով է եւ այլն որ երկրի գնա քաղաքացին է ինձ համար այրաժմ այս հարցը པարզ չէ բայց հստակ է մեզ համար բոլորիս համար մի հարցը որը փաստացի է ճշտված է որ նա հյուրանոց ունի Երևանի մեջ տարածեք սփրեք շերարեք այս ուղ ետերը պետք է բազմահազար մարդիկ մեզ տեսնան ուրեմն տեսեք Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մեջ մեր եկեղեցականները ապրում են այնտեղ սնվում են այդ գեսները եւ այլն այնտեղ է բոլորը կարվում հա անձնական ասենք վերնաշապիկա չգիտեմ վարտիկները գուլպաները չգիտեմ չմանրամասնեմ արդեն նա գնում է խանութից է առնում դրա դիմաց էլ իր ծառայության դիմաց էլ աշխատավարձ է ստանում բնականաբար այսինքն ամեն ինչով ապահովում է բայց չես կարող ճոխություններին այսպես ասած ցոփ ու շվայտ կյանքով ապրես լինելով կուսակրոն լինելով աբեղա վարդապետ եպիսկոպոս սա գիտեք մանավանդ Հայաստանի մեջ աղքատիկ երկրում ուրեմն վերահսկողությունը պետք է վերցնի ժողովուրդը նրանք կերել են ձեր օգնությունները նրանք կերել են ձեր բարեկեցությունը նրանք ձեզ թշվար են դարձել թշվարական են դարձել ձեզ պիտակավորում է Վազգեն Մանուկյան ասելով բոմժ մոռանալով որ իրենք ստեղծել են հայ մարդու կարգավիճակը 20 տարի շարունակ բոմժի կարգավիճակ էր այո նրանք են արել դա ուրեմն բոմժերի շեֆերը ովքեր են այս սրիկաները Գարեգինի գլխավորությամբ ինչի Գարեգին այս ավտոներով պետք է ման գա ես ասում եմ այս ավտոները պետք է բռնագրավեն բոլորը իր սաղ բիզնեսները պետք է իր ձեռքից խլվեն ինքը ոչ մի բիզնես չունի, չի ունեցել, ինքը Մայկատ Ռուսիկով եկել է, ինչպես որ Տիրան arczepiskopos Գյուրեղյանն է վկայում, իրենից 1 կամ 2 լսարան ավակեր Գևորգյան ճեմարանում։ Ճղած վարդիկով է եկել,
Ինչպես պատահեց, որ այդ տարիների ընթացքում ինքը օլիգարխ դարձավ կաթողիկոս։ Ինչպես որ Նիկոլայ Ծատուրյան ասեց, սատանա է։ Օլիգարխ կաթողիկոսը որն է։ Թող բացադրի այդ գարեգին ստահակը ինչի արդյունքում ինքը եղավ մեծահարուստ, հա։ Թող բացատրի։ Այստեղ ով որ լայքեր այն դեղ բաներ են դնում, հա։ Ապուշներ, ձեր դեմքերով ներկայացրեք, ստահակներ, անորմալներ, գարեգինի ջրաղացին եք ջուր լսնում, դուք խայտարակում եք ձեզ, պախարակում եք ձեր անունը, թեև անուն էլ չունեք, չգիտեմ ինչ, վերացական անունների, տակ։ Սա է, հույսը իր այս սրիկաներն են, որ դնում է այստեղ խլվլան, ինքը գիտի, որ դրանով ինքը պաշտպանելու իրան, ոչ, Զիբիլյանոցն է ձեր գարեգինը նետվելու, Զիբիլյանոցն է մեր ժողովուրդը գարեգինին, բմբլահան է անելու, հոշոտելու է, նետելու է ոչ միայն պատմության աղբաման, այլ բառից բուն իմաստով, Զիբիլյանոցը, աղբամանն էլ չեմ ասում, հենց այդ թուրքական բառը իրենց վայել է, Էս է, ուրեմն սիրելի ժողովուրդ, ես կխնդրեմ բոլորիդ, լինել շատ զգոն, որևէ սադրանքների չենթարկվել, սադրանքների նրանք մոմ են և շատ հմտություններ ունեն, մեր պահանջքը արդար է, աստվածահաճո է այս գործը, սուրբ գործ է սա, ազատագրելու մայրաթոր Սուրբ Էջմիածինը ստահակներից, սադանաներից, հրեշներից, որոնք այս եկեղեցին պատանդ են վերցրել եւ օգտագործում են իրենց անձնական շահերի համար, որ իբրև լծակ է իրենց ձեռքը։ Ուրեմն այս գարեգին ստահակը վեհարի տակ ծվարած այդ սատանան ինքը քողարկվում է իր կաթողիկոսական հանգամանքով։ Դրա տակ ամեն կեղտ անում է, ամեն ստորություն, ամեն ստրիկայություն։ Այդ աստիճանի է հասել, որ սուտի թաղում էլ արդեն տեսանք մենք, որ հոգևորականները մեր այդ աստիճանի են իջել, որ խաղում են կոմեդիա չի, հասկանում եք, սա կատակերգություն չէ, սա ողբերգա կատակերգություն էլ չէ, ես չեմ կարող դա անվանել, իդեպ ասեմ, որ հողորմացիք Սամբեր Կարապետյան հուշարձանագետը, երբ որ հանդիպել է այս ստահակ գարեգին բեի հետ, այդ ռոլիկը կա, ինքը անվանել է ողբերգա կատակերգություն, այդ հանդիպումը։ Պիսի բաներ է պատմում, որ նույնիսկ մարդու մազերը բիզբիզ է կանգնում։ Իհարկե, եթե մարդ հենց այդ ռոլիկից եմ վերցնում, ուզում է ինչ-որ անհայտ մեռելի ոսկորները վերագրել Սուրբ Սարգիս Զորավարին եւ ասում է դա կարեւոր չէ, որ Սուրբին կպատկանեն այդ նշխարները։ Գիտես, ասում է ինչքան տուրիստներ պետք է գան, այսինքն կարեւոր չեն այս ամենը։ Կարևորը մեկ բան է, որ փող շինեն։ Որ փող շինեն։ Այսինքն եկեղեցին բիզնես է, լծակ է, կոմպանի։ Բայց քանի որ նրանք այդ մակարդակն էլ չունեն, այդ կրթությունն էլ չի ների իրենց, կոմպանի չեն կարող ղեկավարել։ Իրենց մոտ շուկա է, դախլին դրել են, եւ այդ շուկայում կանանչի վաճառողի խելքով կառավարում է Հայաստանյա Ծառաքելական Սուրբ եկեղեցի։ Սիրելի ժողովուրդ, ես այսօր ձեր ուշադրությանը հանձնում եմ եւս մեկ կարևորագույն փաստ։ Մենք բոլորս շատ լավ գիտենք հոգևորականների կուսակրով, ուխտը, աղքատության և կուսակրոնության։ Սա անկյունակարն է բոլոր կրոնական, այսպես ասած, մեղադրանքները, որ կարող ենք ներկայացնել կրոնական հարթության վրա, որտեղ
Գարեգին ու Եզրաս այդքան խոցելի են այդ տեսանկյունից։ Նրանք երկու ուխտն էլ դրժել են։ Հետևաբար, հետևությունը ո՞րն է։ Կարող են շարունակել այս մարդիկ իրենց շարքերը կուսակրոնության։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ։ Այս մարդիկ ցոփության մեջ, շվայտության, շռայլությունների մեջ, նանրասիրության մեջ, ամեն ախտի մեջ տարապում են եւ տապակվում են այլասերությունների մեջ։ Այս մարդիկ աղքատություն իրենց համար չէ։ Իրենք պետք է լինեն միլիարդատերներ, ուրեմն Եզրասը իրեն համար կլուբնի կոստյում է պատվիրել։ Չգիտեմ, որ կուտյուրիեից, որը հազարավոր դոլարներ արժե։ Հիմա տեսեք, եպիսկոպոսը պետք է զուգվի, զարդարվի, շքեղ ավտոներով ման գա, ամենաթանկանոց ռեստորաններում հաց ուտի, Պոռնկություններ անի, չգիտեմ, ամեն ձևի զվարճանա, գեյ կլուբներում, ի դեպ ասեմ քեզ, ձեզ ասեմ, Մոսկվայում եւ այլն, այս բոլորը նա պետք է անի։ Դրանից հետո, որ հայը որ, այ Մոսկվայի մեջ, Ռուսաստանի մեջ, գնաց եւ համբուրեց Եզրասի ձեռքը, ես այդ հային այլևս թուրք եմ համարում, այլևս իրեն հավատացյալ, ոչ թե հավատացյալ, այլ սատանա եմ համարում։ Եթե նա այս նողկալի այս սրբապիղծ մարդկանց սրանից հետո գնում է գլուխը խոնարհվում է ձեռքն էլ համբուրում է։ Ում ձեռքն է սիֆիլիտիկի ձեռն է համբուրում։ Դու գիտեք ինչի համար Գարեգինը գնեց հիվանդանոց։ Նա վեներետիկ հիվանդություններով է տառապել։ Պիղծ մարդ է։ Այդքան է այլասերություններով զբաղվել, այդքան է շնացել, շնացող են իրենք երկուսն էլ։ Ահավոր շնացողներ են, որ վեներետիկ հիվանդություններ ունեցող անձեր են, եւ որպեսզի կոծկեն այդ փաստը, որևէ մեկը չունենա այդ ձեռք այդ բժշկական դոսիեները, դրանք դրա համար այս կեղտոտ գործարքը արել են։ Ուրեմն դրանք խայտարակված են մինչև վերջ, հեղինակազրկված են մինչև վերջ։ Բոլոր մեղադրանքները կարող եմ իրենց ներկայացնել, բոլոր մեղադրանքները, իրենց հանցագործությունների, անկիրթ են, անտեղյակ են, Սուրբ Գիրքը չգիտեն, այսինքն ոչ թե աստվածաբանություն, աստվածաբանության մասին խոսք չկա։ Նոր կտակարանից գնացեք թեթև հարցեր աստվածաշնչից տվեք, ասեցի լրագրողներին բոլորին հրավիրում եմ, բոլորին ցանկացած մեկին ինքը թող ընտրի այդ լրագրողներին, ցանկացած լրատվամիջոցին, սերժական, ռոբական, չգիտեմ, տանենք այնտեղ խայտարակ լինի իրենց կամերաների առաջ։ Այսա է, ուրեմն բոլոր քարտերը մեր ձեռն են, մենք փաստեր ունենք, անհերքելի, այսպես ասած բետոնի պատից հզոր են մեր փաստերը, իր դեմ, ինքը մահացած է, վերջ, չկա որպես կաթողիկոս, ես հայտարարում եմ այստեղից, ամենայն պատասխանատվությամբ, իգիտություն հայ ազգի, 132-րդ կաթողիկոս ամենայն հայոց, որպես կաթողիկոս շեշտում եմ եւ ընդգծում եմ, որպեսզի չխեղաթուրեն հետով իմ ասածը, ոչ թե ֆիզիկապես, այլ որպես կաթողիկոս մահացել է, գոյություն չունի հայ ազգի համար, ուստի ինչն է մեր անելիքը, անհապաղ կազմակերպել, արտահերտ, եպիսկոպոսական ժողով եւ ընտրել կաթողիկոսական տեղապահ, մեր թեկնածուն Երուսաղեմի հայոց պատրիարք, ամենապատիվ Նուրհան arczepiskopos Մանուկյանն է։ Ահա այսքանը, ընդամենը այսքանը, խնդրում եմ տարածեք, սպրեք, շեր արեք այսօր եթերը։ Դուք չեք կարող գնալ սիֆիլիտիկի ձեռից հաղորդություն ընդունել, որ ինքը օրտնի ինչ-որ մեկին, իրա պիղծ ձեռքը դնի,
Չոր գնում է ուրեմն մեր եկեղեցու անվան հետ է խաղում, հա, այդ Վրաստանի պատմությունը այդ արկածները, որ այնտեղ արել է, դա միակը չէ։ Ինչպես է պահել Հռոմում մի շարք եպիսկոպոսների հետ, հարբել են այնտեղ, Վատիկանի մեջ։ Սա ողբերգություն է, սա սարսափելի, ահավոր, այսպես ասված, ահավոր մասշտաբների հասնող մեր եկեղեցու ոչ թե անփարունակ վեճակ է միայն, սա վերջն է, եթե ինքը մեկ վարկյան ավել մնաց այս գահի վրա, վերջը կգա, ձեզ նշանները բոլորը, ձեզ վկայությունները բոլոր, ինչ դժբախտություն պատահեց իր երեսից եղավ, ինչ որ Հայաստանում տեղի ունեցավ, այս բոլորը շնորհակալ եղեք իրեն, շնորհակալություններ իրեն հայտնեցեք, սիրելի ժողովուրդ։ Ուրեմն վաղը ժամը 9-ին սկսվում է ապստամբություն։ Վաղը ժամը 9-ին Էջմիածնում սկսվում է ապստամբություն։ Թող դրանք պատրաստվեն։ Ես ասել եմ այստեղից, այդ ստահակները իրեն պահապանն է, չար հեշտակները, հա, այդ սադանա գարեգինի պահապանները, թող քնապարկեր, վրաններ, տաքշորեր, ուտելիքներ, չգիտեմ, թող ինքը իրենց կծի ճաշարանին, Էջմիածնի, որտև դրանք պետք է գիշեր-ցերեկ այնտեղ մնան։ Մենք չգիտենք, որ ժամին կհայտնվենք, ես հայտարարում եմ վաղը։ Խնդրեմ, այս է կացությունը, մեր երկիրը սկսվելու է մաքրվել, եւ առաջին իսկ քայլը դա եկեղեցու այս կառույցի հանրային ազատագրումն է, պետք է վերադարձնենք մեր երկրի քաղաքացուն, այսինքն իր սեփականատիրոջը, մեր հանրությանը, ձեզ է պատկանում, արժեքները, որ կան այնտեղ, որոնց օտարումը կամ վաճառքը, սա ոչ այլ ինչ է, եթե ոչ պետական ազգային հանցագործություն է, որը կատարվել է ազգի, պատմության եւ պետության նկատմամբ։ Նույնիսկ որակավորը սա որպես շարքային հանցանք կամ թալանտ չէ։ Այն հափշտակությունները, այն յուրացումներին մասշտաբները, այն մախինացիաները, որ նրանք արել են, այդ քրեական բիզնեսի մեջ մասնակցությունը, որ դրանք ունեցել են, սրանք աներևակայելի են, սիրելի ժողովուրդ։ Մայրապետյանն էլ պետք է գա, Ատյան, Մայրապետյան Ռիտա Սարգսյան, պետք է շնորհավորենք Ռիտային, չէ, հարություն է արել, և Ստահակ Գարեգին Պոռնիկը, որը ոչ միայն այլասերրած մի անձ է, մի պիղծ արարած է, այլ նաև հոգևոր պոռնիկ է, վիժվածք է։ Եվ ինչպես Հայ Կոմիտասը ասեց, Արտվանե գիշեր կանիծեն, ոչ, իրենք են անիծել Փաշինյանին, մենք էլ կանիծենք ձեզ, կնզովենք ձեզ, Աստծու կամքով, Աստծու թելադրանքով, Սուրբ Հոգու ներշնչմամբ։ Համասիկ այսօր այսքանը, խնդրում եք տարածել, սփռել, շերարել, բոլորին միանալ վաղվա ապստամբությանը։ Շնորհք, սեր եւ խաղաղություն Տյարն մերո եւ Փրկին Հիսուսի Քրիստոսի եղեցին ձեզ եւ ընդհանրինսյանդ ամեն։ Խնդրում եմ ձեր գրառումները բարի, դրական լայքերը եւ
կիսվել անընդհատ հազարներով, որպիսի այս բոլորը հաշվենք գահանկեցությունը գարեգինի եւ նաեւ բարձրացնենք այս տեսահոլովակը, որ դառնա բոլորին հասանելի։ Բարի եւ խաղաղ գիշեր բոլորին, Տեր կարողություն եւ ուժ տա ձեզ։